Սիրելի հայրենակիցներ, Ազգային ժողովը շարունակում է ոչ լեգիտիմ մնալ։ Ազգային ժողովի աշխատանքներին չի կարողանում մասնակցել մեր գործընկեր Արթուր Սարգսյանը, որտեղ այս իշխանություններին ծառայող դատավորը շարունակում է նրան ապօրինի կալանքի տակ պահել։ Ի դեպ, այսօր ժամը 3-ից ստիպված եմ լքել նիստերի դահլիճը, որտեղ ժամը 3-ին Շենգավիթի նստավայրում շարունակվելու է Բագրատ Սրբազանի և 17 արդարների գործով դատաքննությունը։ Կոչ կանեի այն պատգամավորներին, որ նախորդ գումարման խորհրդարանում, լսելով դատախազի կեղծ հիմնավորումները, կողմ քվեարկեցին մեր գործընկեր Արթուր Սարգսյանի անձեռնմխելիությունից զրկելու հարցի օգտին։ Կոչ կանեմ, որ գաք դատարան, այսօր էլի շարունակվելու է այդ խեղկատակությունը, ու դատարանում դատախազների ներկայացած իրեղեն ապացույցների մասին լսելով, հիշեք, որ ձեր նշանակած գլխավոր դատախազուհին այս ամբիոնից տևական ժամանակ ստել է։ Ձեզ բոլորիդ վախեցրել է, որ Բագրատ Սրբազանի և մյուսների գործով հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք, զինամթերք։ Ուղղակի, որ հետո այսօր իրիկունը ամեն մեկդ մի 5 րոպե մտածի, թե ինչ ձևի են ձեզ խաբել, մարդը վիրավորում է, չէ՞ որ իրան խաբում են։ Դուք էլ պետք է վիրավորվեք։ Ուրեմն դատախազը այստեղ եկել է, ներկայացրել է, որ մեծ քանակությամբ զենք, զինամթերք են հայտնաբերել խուզարկությունների ժամանակ։ Հիմա դատարանում հատիկ-հատիկ հանրային մեղադրողները ներկայացնում են այդ զենք, զինամթերքների փորձաքննությունը։ Չգիտեմ, էս ինչ տեսակ զենք, էսքան փամփուշտ, փորձաքննություն ա, հրազեն ա, բլա, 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 օրինական ա, գրանցված ա, անօրինական մի հատ զենք չկա։ Մի վայրկյան լսի, մի վայրկյան լսի, մի խանգարի ու լսի, պարոն Եղոյան։ Պարոն Պարոն Եղոյան, պարոն լսի։ Մանուկյան, մի վայրկյան։ Ուշադիր, դու էլ ես Պարոն Մանուկյան, մի կողմ վայրկյան, խնդրում եմ։ Ուրեմն մեկ էլ Պարոն Մանուկյան, մի վայրկյան։ Պարոն Եղոյան, այլևս ելույթ ունեցողին դահլիճից չընդհատեք։ Պարոն Մանուկյան, դուք էլ նույնիսկ երբ որ ասում եք մի խանգարի, դիմեք դուքով, ասեք մի խանգարի։ Դուքով եմ դիմում։ Ոչ, դուք դուով էիք դիմում։ Հա։ Շարունակեք։ Հա, ոչինչ։ Ուրեմն մեկ էլ այդ զենք զենքը, պայմանական այս զենքը օրինական գրանցված, պատկանում է պայմանական Գեղամ Մանուկյանին։ Փաստաբաններն ելնում են, ասում են, հանրային մեղադրող Գեղամ Մանուկյանն ով է, այս գործի հետ ինչ կապ ունի։ Ասում է, կապ չունի։ Վստահ եմ, Անդրանիկ Քոչարյանը օրինական գրանցված զենք ունեք, չէ՞, պարոն Քոչարյան։ Այսինքն այդ խուզարկության շրջանակներում գային Անդրանիկ Քոչարյանի տնից օրինական գրանցված զենքերը հանեին, տանեին ու դատախազը այստեղ ասեր, որ Սրբազանի գործի շրջանակներում խուզարկվել է, հայտնաբերվել է զենք։ Սա է եղել, սա է կեղծիքը, որի համար այսօր Արթուր Սարգսյանը, Բագրատ Սրբազանը, 17 արդարները գտնվում են տարբեր սահմանաչափով կալանքների սահմանափակումների տակ։ Գիտեք, այստեղ շատ խոսվեց քաղբանտարկյալների մասին։ Խորհրդային Միությունում կար մի հայտնի անեկդոտ։ Մեկը սպիտակ թուղթ է կպցնում պատին, միլիցիան գալիս ասում է, «Էս ի՞նչ ես անում», ասում է, «Թռուցիկ եմ կպցնում»։ Ասում է, «Բայց վրեն բան գրած չկա»։ Է, ասում է, «Մեկը բոլորը գիտեն»։ Ժողովուրդ ջան, ինչքան էլ ասենք, չափորոշիչներով չի համապատասխանում քաղբանտարկյալի, բայց հո հասկանալի է, որ այն բոլոր մեր հայրենակիցները, որոնք այս տարիներին ձերբակալվել են, կալանավորել են, տևական ժամանակ անազատության մեջ են եղել, բոլորի հիմքը քաղաքական է։ Տեսեք, հիմա մոռացության ենք տվել մի հատ ահավոր դրվագ։ 18 տարեկան Դավիթ Մինասյան, որը Սուրբ Աննա եկեղեցում մեծ սկանդալ սարքեցին, իբր փորձել է հարվածել վարչապետին, թե ինչ։ Դավիթին երբ որ կալանավորել են, շատեր 18 տարեկան տղա ունեք։ Դավիթին երբ որ կալանավորել են, գնացել եմ կալանավայր։ Ենթադրելով, որ տեսակցություն, բան կա։ Մեկ էլ գիտեք ինչ պարզվավ։ Սահմանափակում էր դրվել, արգելվել էր Դավիթի հետ բոլոր տեսակցությունները։ Ոնց որ հիմա դատական համակարգը այլևս Դա սարքել է սովորական բան, տեսակցությունների վրա արգելք դնում են, որ նույն ազգային ժողովի պատգամավորները որևէ մեր քաղբանտարկյալ հայրենակցի չկարողանան գնալ տեսակցության։ Ժամանակին Ալեն Սիմոնյանի հետ մի զրույցի ժամանակ իր եղբոր կինը երբ որ ձերբակալվել էր ու մեր կին պատգամավորներն ուզեցել են տեսակցել, պարզվել որ տեսակցությունների վրա արգելք կա։ Ալեն Սիմոնյանը զարմացավ։ Ասեց՝ եկեք օրենսդրական փոփոխություն անենք։ Մենք բերելու ենք այդ օրենսդրական փոփոխությունը։ Բերելու ենք։ Բայց ավելին Դավիթ Մինասյանին 18 տարեկան տղա, որ առողջական խնդիր ուներ, գիտեք ինչ էին արել, ինչ վրեժ խնդիր էին եղել։ Արգելել էին ծնողների տեսակցությունը եւ արգելել էին հեռախոսազանգերի իրավունքը։ Չոբան Քյարա Արմավիր քրեակատարողական հիմնարկում եզակի դեպք է, որ որևէ կալանավորի տեսակցությունների վրա արգելք դրվի։ Մինչև հիմա շարունակվում է, ի դեպ, Արեգնազ Մանուկյանի նույն սահմանափակումը իր 13 տարեկան երեխայի հետ։ Բայց քանի որ առիթ է Արեգնազ Մանուկյանի դեպքով, այդ ինչ արե քննչական մարմինը, տաղանդավորագույն որոշում արե։ Քրեական գործը հարուցել է, Թևանյան Անդրանիկին բռնել է, դրանից հետո սահմանափակում է դրել։ Որևէ փաստաբան իրավունք չունի քրեական գործից որևէ բան ասի։ Բայց փոխարենը քաղաքացիական պայմանագրի պատգամավորները իրավունք ունեն այստեղ Թևանյան Անդրանիկին ազգի դավաճան, հայրենիքի դավաճան։ Մեղադրանքը ինչ է։ Եվ Անդրանիկ Թևանյանի ձերբակալումից հետո Արեգնազը մի ամիս ազատ է եղել։ Արեգնազին տեսել ենք միտինգներին, կենտրոնական ընտրական հանձնաժողովի դեմ ցույցերին, եւ այս առումով, այսինքն Արեգնազը եթե խոչընդոտել նախաքննությանը, այդ մի ամսում կարող էր խոչընդոտել։ Վերջին անգամ որ կենտրոնականի դեմ տեսել եմ, ասի Արեգնազ, այն որ ասում են ազգային ժողովի փակ նիստից իբր տեղեկություն ա արտահոսք եղել, ասի Արեգնազ իմ հետաքրքրության համար, ասի լավ, հիշում է այդ ազգային ժողովի նիստը, սահմանազատման, սահմանագծման հարցով այստեղ Արարատ Միրզոյանն էր, Մհեր Գրիգորյանն էր։ Մեկ էլ երբ որ նայում եմ ազգային ժողովի արձանագրությունը, տեսնում եմ այդ նիստը 2:30-ի նիստն ա եղել, մինչև ժամը 4-ն ա տևել, 4:30 եղել է, երեքշաբթի օր ա եղել, եղել է հայտարարությունների ժամ։ Այս ամբիոնից ելել եմ կես ժամ հետո, ասել եմ սիրելի հայրենակիցներ, քաղաքացիական պայմանագիրը իմաստ չուներ այդ նիստը փակ սարքել։ Այդ ամբողջ քննարկման ժամանակ որևէ պետական գաղտնիք չի հրապարակվել։ Եվ շարունակել եմ, Մհեր Գրիգորյանը ասել է սա, Արարատ Միրզոյանը ասել է սա։ Հրապարակային։ Հարց չկա, պատրաստ ենք։ Հիմա նայեք, այս երկու օրը ուղղակի տաղանդավոր էր մեր պաշտպանության նախարարությունը։ Երկու օր է պաշտպանության նախարարության խեղճ մամուլի քարտուղարը հեռուստաալիքից հեռուստաալիք է պտտվում, H1, Ֆակտեր, կարծեմ 24 News, ու այսպես գնում է ու նույն հարցերին պատասխանում է։ Առաջինը, որ ուղարկեցին, լսեցի, ասի լավ, այդքան ուշադիր են ուրեմն ազգային ժողովի դահլիճում հնչած ելույթներին, որտեվ մի քանի հարցերի է անդրադառնում։ Նախ մեղադրեց, որ ընդդիմության ներկայացուցիչները քննադատել են 1.5 տարվա ծառայությունը, չէ, չենք քննադատել։ Մենք քննադատել ենք ուրիշ բան։ Ասել ենք պաշտպանության նախարարությունը առանց հիմքերի այդ նախաձեռնությամբ հանդես է եկել։ 11 սեպտեմբեր 25 թվական Պաշտպանության նախարարությանը հարցրել եմ, Պաշտպանության նախարարության զինված ուժերի ԳШ ստորաբաժանումներում ինչ ուսումնասիրությունների, հետազոտությունների հիման վրա է մշակվել հիշյալ առաջարկը, կան մշակված վերլուծություններ առկա վիճակի եւ օրենքի ընդունումից հետո ակնկալվող արդյունքների մասին, դրանց առկայության դեպքում ակնկալում եմ ստանալ պատճենը կամ ծանոթանալ։ Չեն էլ պատասխանել, որտեվ չունեն ուսումնասիրություն։ Սա է 1.5 տարվա հիմքը։ Երկրորդը, Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը տաղանդավորագույն բացատրություն է տալիս մեր քննադատությանը, որ կորպուսի հրամանատարը արդեն մի ամսից ավել է նշանակված չի, հատուկ նշանակության ուժերի հրամանատար նշանակված չի, արդարանում է, թե իբր պաշտոնակատար է նշանակել։ Ժորժ ջան, պարոն Քոչարյանը այսքան տարի բանակի հետ առնչություն ունի։ Նայեք, կորպուսի հրամանատարների փոփոխության ամենասիրուն արարողությունը մեկը մեկին դրոշ փոխանցելն է կորպուսի։ Ավարտեք։ Ավարտում եմ վերջին նախադասությունը։ Պարոն Հարությունյան, դուք այստեղ ազգային ժողովի պատգամավոր եք, բոլորի հետ հավասար։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար չեք, որ որևէ հանձնաժողովի նախագահի թեկնածուի պաշտոնից ազատի կամ չազատի։ Պարոն Մանուկյան, ավարտեք։ Հարգելի պարոն Հարությունյան, խնդրում եմ չբանավիճել տեղից։ Պարոն Մանուկյան, ավարտեք, ավարտել եք արդեն։